Հայաստանը երբեք չի ներքաշվի Ընդդեմ Իրանի դավադրության մեջ։ Հայտարել է Հայաստանի վարչապետը Լիտվայում Հայ համայնքի հետ հանդիպմանը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի համար այս հարաբերությունները չափազանց կարևոր են եւ նորություն չէ, որ կան որոշակի շրջանակներ, որոնց հաջողվում է ժամանակ առ ժամանակ Իրանի մամուլում հրաապարակել նյութեր, թե Հայաստանը ներգրավված է ինչ որ դավադրությունների մեջ։ Հայաստանի հարաբերությունը ի՞նչ կարող դավադրության մեջ ներկայաշվել Իրանի հետ այլ բան, որ օրինակ Իրանի հետ մեր տնտեսական հարաբերությունները շատ դեպքերում խոչընդոտվում են այն պատժամիջոցների պատճառով, որոնց գույություն ունեն։ Մենք խոշոր նախագծեր ունենք Իրանի իսլամական հարաբերությանը եւ մենք նախագահ რა ისეთ იმ քննարկումների ժամանակ ես խնդրել եւ առաջարկելim որպեսզի մենք այդ նախագծերը իրականացնենք իրականացումը. մասնավորապես կառուցվում է դեպի Իրան երրորդ ელექტراգիծը բարձր ቮlt, որը կառուցում է Իրանական ընկերություն եւ մենք անթադ մեր գործընկերներին խնդրում ենք հնարավորինս արագ այդ էլեկտրագիծը կառուցել Հայաստանի ղեկավարը պատասխանելով ներկաներից մեկի հարցին վերահաստատել է Ադրբեջանի ղեկավարը Իլհամ Ալիևի հետ հանդիպելու պատրաստակամությունը խոսել ղերիներին վերադարձնելու եւ ականապատ տարածքների քարտեզների մասին Ես պատրաստ եմ ունեցած բոլոր քարտեզները ինձ հետ տանել եւ Ադրբեջանի ղեկավարին կոչ եմ անում իր հետ վերել մեր բոլոր ղերիներին Տեսեք Ադրբեջանի ղեկավարը Բոքում ասում եմ այդ կարտեզների վորակը, որ նախկինում ենք փոխանցելն ենք։ Լավը չէ։ Ես, տեսեք, մենք երկու արձանագրում առաջինը մենք ունենք տվել ենք այն կարտեզները, որ ունենք։ Իսկ այսինքն այնն չի, որ լավ վորակի կարտեզները պահել ենք դարակում, vad վորակի կարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում եւ նաեւ գիտեմ, որ կարտեզների հետ vorak-ը դառնաց խնդիր կային չի, որովհետեւ կարտեզի vorak-ը կախված է կարտեզագրողի vorակից։ Նրա պրոֆեսիոնալ հմտություններից ինչ կարտեզագրելա, այնն էլ ունենք։ Եվ մենք էստեղ անկեղծենք, բացենք եւ որևէ մեկին խაფելու մտադրություն չունենք։ Անդրադառնալով Հայաստանի շուրջ ստեղծված իրадրությանը Նիկոլ Փաշինյանը նշել է, հետ պատերազմական շրջանը շատ ծանր էր եւ եթե ներքաղաքական իրадրության այդ կապված խնդիրները լուծեցինք, ապա արտաքին միջավայրի խնդիրները շարունակում են լինել։ Ընդրումները ծառայեցին ներքաղաքական լարվածությունը հաղթահարելու ցիկ եւ որովհետեւ հիմնական պրակտիկա 1.2-ում հակառակ դեր ելել, որտեղ ընտրությունները սովորաբար ներքաղաքական լարվածություն առաջացնելու առիթ են տվեք հանթի հակառակը եւ այս առումով ցանկացն պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հարային հուզումների այն մթնոլորտը, որ մենք ունենայինք 2020 թվականի նոյեմբերից մինչեւ 2021 թվականի հունիսը օստայցյան լուսվաց է Փաշինյանի խոսքով արտաքին միջավայրի հետ կապված խնդիրները բավականին բարդ են եւ միջավայր Հայաստանի շուրջ շարունակում է լարված մնալ Չնայած այս ամենին Հայաստանը որթեգրել է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու քաղաքականություն ասել է կառավարության ղեկավարը ընդգծելով խաղաղությունը միայն Հայաստանից չի գախված Ցավոք պատերազմը ունեցավ մեզ համար դժվար նույնիսկ աղետալի ընթացք Ա, բայց նաև Հայաստանը, հայ ժողովուրդը, հայ հանրությունը, Արցախի ժողովուրդը ցույց են տալիս բացառիկ դիմակայունություն եւ սա շատ կարեւոր է եւ պիտի արժանա գրել եւ մեզ պետք է ուժերի լարում, ուժերի գերլարում մեր առաջ դրած խնդիրները լուծելու համար Նիկոլ Փաշինյանը պատասխանել է նաև բազմաթիվ այլ հարցերի։ Անդրադարձել Հայաստանում նոր աշխատատեղերի ստեղծմանը, Կառավարության առաքնահերթություններին եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության Կարգավորման տեսլականին։ Փաշինյանը հիշեցրել է, Հայաստանը վերջին 2 տասնամյակում առաջին անգամ հայաճային ունի Զանգեզուրի Պղնձամոլիպլենային կոմբինատում, Հանքարդյունաբերական ամենախոշոր ընկերությունում, առաջի կա տարիներին ոչ թե 5000 աշխատատեղ կստեղծվի։ Քույս ունենք, որ մեր բաժինը ժամանակի այդ կավելանա, սա ողագի բայապաշնի արխուվաճակ չի, սա մի մեծ ներդրումային ծրագիր է եւ այդ ներդրումային ծրագիրը իրականացվում է կառավարության աջակցությամբ եւ massնավոր ընկերության կողմից։ Այսօր եւ որ Հայաստանի արտահանման կառուցվածքը ուսումնասիրենք, կտեսնենք, որ մի հսկայական mass-ը ողագի խտանյութ է։ Այսինքն խտանյութ, որը օնակ Եվրամիության հիմնական ու արտահանվում, որտեղ դրանից զուլում են պղինձ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանն պղնձաձուլարան ստեղծվի։ Հանդիպման ընթացքում Հայաստանի ղեկավարն անդրադարձել է նաև Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդմանը, կառավարության գործունեության, առանձին ուղությունների եւ այլ հարցերի։ Հովանես Վարդանյան, լուրեր։